նախորդ սերիաներում։ Մոսկվայից երկու բիզնես եմ ծախում, ուստեղ նոր բիզնես եմ բացում, նոր բիզնես եմ դնելու։ Բոսս շատ սիրուն աղջիկա ու ես պատրաստ եմ իր համար ամեն ինչի։ Ներողություն։ Կոմպլիմենտ եմ անում։ Կարեն ջան, կխնդրեի արտահայտման մեջ կորեկտ լինել։ Եթե դու իմ երեխուն չսպանեիր։ Ինչ, դունեց հարավոր խանդ առաջանա, խանդնեց բանա, որ ներսից կրծում ա կանաչ սիրտը։ Լուսինե, գիտես չէ, որ աղբերը տավելին է հասկանում, քան թե դու, կամ քան դու պատկերացնում ես։ Ավո։ Ույն, որ դու իբր սիրում ես դրան, ու քո կամքով ես գնացել, Լուսինե։ Մինչև հիմա կոկորդիս կանգնածա, չեմ մրսում, ես չեմ հավատում, չեմ հավատացել, քո ոչ մի ասած բառին բացարձակ, բայց միևնույն ժամանակ չեմ ուզում խառնվեմ քո անձնական կյանքին, Լուս, դու մեծ մարդ ես, ու ինքդ ես որոշում, ում հետ ապրես, ում հետ չէ։ Ես Արթուրի հետ երջանիկ եմ։ Դրա համար ես էստեղ, դրա համար Արթուրը չգիտի, որ քեզ վիրահատել են, դրա համար Արթուրը կողքից չի։ Ես չեմ կարողացել իրեն ասել։ Լուսինե ջան, դու քեզ լսում ես։ Չի ստացվել ասել։ Ու ինքը տենց հանգիստ տանը նստել ու քեզ ասպասում, հա։ Երբ գազ գազ, չեմ ուզում քեզ ավեսնեմ, Լուսինե, բայց այն ինչ դու ասել ես ու այն ինչ ես այսօր տեսնում եմ, իրար չի բռնում։ Դե հիմա ինչ ենք անում, Լուս, դու ինձ ճիշտը պատմում ես, թե ես փորփր եմ։ Ես քեզ, Երիկա ջան, ես էլ ինձ, Երիկա, ինչ ես մտածում, Բալես։ Ոչ մի բան, տատ ջան։ Անհանգիստ ես, Բալես, լարված ես։ Չէ, չէ։ Ես ավոն, ես ինչ կարևոր գործ ուներ, որ առավոտ շուտ գնաց։ Հա, գործերը շատ են։ Հա, գիտեմ, երևում ա, որ աշխատող ա, տեղը չի նստում։ Բալես։ Տատ ջան, շատ համով էր սուրճը, ես գնամ պատրաստվեմ, թե օֆիս գնամ, ուշանում եմ։ Գնացավ տանեմ, մենակ ասա ինչ պատրաստեմ, որ երեկո անգակ ուտեք։ Ինչ որ սիրտոտ ուզում ա ինձ համար լրիվ մեկը։ Չէ, չոր բան աղե, դուրս չի գալիս։ Լավ, ուր ես գնացել, ավա։ Ավո, ես ուղղակի չգիտեմ քեզ ինչ ասեմ։ Ճիշտ է ասա, Լուսինե, ճիշտ է, քեզ ուժով ա տարել։ Չէ։ Պես որ էլի խաբում ես աղբուրդ, ինչից ես վախենում։ Ավո, ես ուզում եմ քնել։ Այսինքն գնա ինձ ավելորդ հարցեր մի տուր, հետա ասացդ։ Դե… Ես իմ հարցի պատասխանը ստացա, Լուս ջան։ Դու սխալ հասկացար։ Շատ ճիշտ հասկացա, ես իմ հարցի պատասխանը ստացել եմ արդեն, հենց քեզ դուրս գնան, Լուսինե, դու տուն ես գալու, մեր տուն, ուղիղ մեր տուն, ու դա չի քննարկվում, մնացած հարցերը ես այդ լակոտի հետ կպարզեմ, հիմա հանգստացի։ Ավո, խնդրում եմ։ Հանգստացի, Լուս։ Արան, ես էլ հիվանդանոց էի ուզում գայ։ Չէ, դրա կարիքը չկա, այդ երեխուն հանգիստ ա պետք։ Բայց… լավ, ո՞նց էր զգում իրեն։ Ոչինչ, ուզում էր մի քիչ քնել։ Հա, իսկ Ռուբենը գործարան ա գնացել, տեղյակ ես։ Չէ, Ավոն ու Ռուբենը հիվանդանոցում էին, Ավոն եկավ, ես թողեցի եկ։ Հա, ոստել է հիվանդանոցում, ես էլ էստեղ մի քանի շոր եմ դրել, մի քիչ թեթև ուտելու բան սարքեցի, ասեցի մի կտոր բան կերցնեմ, այդ երեխեն չթուլանա։ Չատի զուշ, այդ երեխեն հիմա քնածա, դեղ տվեցին, որ քնի, հետո ուր արթնանա կտանես։ Լավ,
Վարդ հոգնած եմ, ուզում եմ պարկեմ, մի երկու ժամից ինձ կարտնացնես։ Հա, արամս, գնա պարկի հանգստացի, ես քեզ կարտնացնեմ։ Հա, իմ ջելոց, մերոնց ասեցի։ Ես էլ եմ ասել, ու ճիշտ ասած ապշած եմ մնացել։ Ինչ ես ապշած։ Հասկանում ես, զանգել եմ մորը, ասում եմ, Լուսինեն հիվանդանոցում է, վթարի է ենթարկվել, բա Լուսինեն ինձ չի հետաքրքրում։ Խոսում է էլի։ Մի հատ էլ մունատ եկավ ու անջատեց։ Ոչինչ, ուշադրություն ու դարձր։ Լավ, դու գնա պարկի, հանգստացի։ Օգոստոս 25-ին Impressions Banquet Hall-ում միասին դիտում ենք Սոսի լոսը Վեգասում, կատակերգական ֆիլմը։ Այդ տղա, ես ինչ ես վիճակը, ես ով ասենց քյաչալացրել։ Ես տրուսիկի գովազդի մարդը, քթից դրած դու ես։ Աստված, չավեսի լոլովա, ես է երջույնը։ Որից անմիջապես հետո հանդիպում ենք դերասանական խմբի հետ, ու հետո սկսվում է պարտի։ Սիրված երջուհի Քրիստինե Պեպելյանը, Նորոն, Նարեկ Ֆեյսը իրենց լավագույն կատարումներով երեկոն կդարձնեն էլ ավելի անմոռաց։ Եվ այսպես հանդիպում ենք օգոստոսի 25-ին երեկոյան 6:30, տեղերը խիստ սահմանափակ են, զանգահարեք հենց հիմա։ Ներսիկ և Արաբո Իսպիրյաններ, Անուշ Պետրոսյան, ազգագրական, հայրենասիրական, սիրված երգերով համերգ, օգոստոսի 28, երեկոյան 6:30, Ակվակալենտեի դշոու համերգասրահ, լավագույն տեղերը ամրագրեք հիմա։ Էրիկա, ես արդեն գնում ես։ Հա, տատ ջան, գնում եմ օֆիս, ես այնքան գործ ունեմ անելու, որ դու անգամ չես էլ կարող պատկերացնել։ Ավոն չի գալու քեզ տանի։ Չէ, տատ ջան, ավոն շատ գործ ունի, այսօր չի գալու ինձ տանի։ Լավ, բան ես, դե զգուշ կլինես։ Անպայման, տատ ջան։ Ուր ես դու գնացել, ինչի ես անընդհատ կորում։ Պապան գնացել, հա՞։ Ահ, հազիվ ուղարկեցի։ Է, դու էլ գնա։ Չէ, ավ, կմնամ, ես ձյաննան էլ պետք է գա։ Ես դուրս եմ գալիս ռուբ, մարդ պիտի տեսնեմ, բայց մի ժամից կգամ։ Ես տեղամ աղբերս։ Կարի չկա ռուբ, ես հա Դավիթին կասեմ կգա ստեղ, չէ, ես Լուսինեն արդեն լավ է։ Հա, բժշկի հետ էլ նոր խոսեցի, ասաց վաղը դուրս կգրեն։ Շատ ավելի լավ ռուբ, դե ես գնացի։ Լավ, աղբերս։ Ավո։ Կյանքս, արթնացել ես։ Արթնացել եմ։ Դու ինչ ես մի տեսակ։ Ինձ թվում է դու լավ էլ հասկացար, թե ես ինչ եմ մի տեսակ։ Ես հասա գալիս եմ։ Ես հասա օֆիս։ Ես կա շուտ։ Դե եթե դու այնքան շուտ ես գնում, որ ես չեմ էլ իմանում։ Լուսինեին են վիրահատել, ռոբոնը գրել, ես տեսա առողջություն միանգամից վազեցի հիվանդանոց։ Ինչ է աղել Լուսինեին։ Մեքենայի տակ անգել։ Ոնց թե։ Լավ է հիմա, լավ է բրցել։ Դու հիմա հիվանդանոցում ես։ Չէ, նոր դուրս եմ։ Գալիս ես օֆիս։ Դա ընթացքում կերևա կյանքս, հիմա մարդ պիտի տեսնեմ։ Լավ։ Քեզ լավ նայ։ Դու էլ քեզ։ Հոլո։ Ռուբեն։
Դու դեռ հիվանդանոցում ես? Հա, մո, եկա մեքենայից մեջ մի ժամ քնեմ։ Այերեխա մեքենայի մեջ ո՞նց ես քնում ես շոկին։ Արի տուն պարկի հանգստացի։ Չէ, մամ ջան, էլի մնամ Լուսինեի մոտ։ Այ խոճուճ, Լուսինեն մեքենայից մեջ, հա, անխելք։ Շուտ արի տու Ռուբեն, արի պարկի հանգստացի, հով, լավ, քո համար էլի կգնաս։ Մամ ջան, արդեն սիմպով հանգստեցի։ Հեսա ամեն Դիանան էլա գալիս։ Հա։ Ձեր մեղրամիսը մեքենայի մեջ է, հա լինելու։ Դեսի ինչ եմ ասում։ Լուսինեն հենց արթնանա, անմիջապես կզանգես ինձ, որ գամ մոտ, լավ։ Լավ, մա ջան, լավ։ Բնած ձինը լսորա։ Ես քեզ ասել եմ, Լուսինեին, եթե կապել ես կմորցեմ, ասել եմ։ Ասել եմ այդ աղջկան նեղացնես, քեզ կմորցեմ։ Ես Լուսինեն չեմ նեղացել, ի՞նչ եղա, աբո։ Ո՞ր է Լուսինեն, արա, ո՞ր է Լուսինեն։ Ո՞ր է Լուսինեն։ Ես ասում եմ ձեր տանն է։ Գիտես մեր տանն է, հա, տենց էս մտածում կնիկը տանը չի մտածում ես, հա, մարկած քնած էիր քո համար, հա։ Ո՞ր է Լուսինեն։ Զանգում եմ անասան էլի, հա։ Ստեղից մի հատ հետևություն, որ դու Լուսինեն իրար հետ կապչում եք, անասուն իրար հետ կապչում եք։ Ինչ է եղել, ասա։ Ապա մեր մոտ ամեն ինչ կարգին է։ Չէ, խոսես կմորցեմ, չէ, խոսես կմորցեմ։ Ձեր մոտ այն ժամանակ կարգին չէր, որ ես թողեցի Լուսինեն մնար քո մոտ։ Պետք է չթողեի, քրոջս չուզեցա արհամարել։ Մենակ դրա համար, բայց հիմա հեռու ես մնում այդ աղջկանից։ Թե չէ վիզիտ կկտրեմ, արա լսում ես։ Ես Լուսինեն սիրում եմ։ Սիրում ես Լուսինեին, բայց որ սիրում ես Լուսինեին։ Բայց որ սիրում ես Լուսինեն այդ ընդյուրուտ վիդեոները ո՞նց էր գցում, հա, ո՞նց էր գցում ինտերնետ, ինչքան էր քեզ փող տվել Հայկը, արա, այդ տականք, այդ ճիճու, ինչքան էր փող տվել, ասա։ Ապա դե Հայկը կապչուն։ Ո՞նց կապչուն, արա, ես կոպես սողուններին գիտես ինչքան եմ տարորել, արա, ինչքան եմ ոտերից տականս, մորցեմ քեզ, արա։ Լսի քեզ ինչ եմ ասում, Լուսինեի անունը դու տալու իրավունք չունես, լսում ես, լսում ես, Լուսինեի անունը չտաս, դու իրավունք չունես դրա։ Դու մի անգամ ցանկ սիրում չլինես։ Ես օպերատորն եմ, թե չես մոռացել։ Ու երբ որ աչքս մի գեղեցիկ բան տեսնում, չեմ կարողանում անտարբեր անցնել։ Ինչ ուզում ա լինի։ Կջնջես նկարները։ Ինչի համար։ Որովհետև ինձ դուր չի գալիս, որ առանց հարցնելու ինձ նկարում են։ Ասա որ սենց նկարները երբեմն լինում ա ամենաստացված նկարները։ Այդ խնդրում եմ նայ դես։ Դես ինձ սիրուն ա մի րոպե։ Ջնջի։ Ափսոսա։ Դու ինձ հարցրել ես նկարելուց առաջ, ես ուզում եմ, որ ինձ նկարես, թե չէ։ Ու առհասարակ մենք այդքան մտերիմ չենք, որ դու քեզ նման ձև ես սպանում։ Դանդաղես։ Ջնջի։ Ջնջացի։ Մի տեղ էլ եմ մնացել։ Աննայ։ Բոլորը ջնջել են, ոչ մի հատ չկա։ Ցույց եմ տալիս։ Այմա ջնջացի։ Անցնենք, հա, գործի։ Ես որ քեզ արտնացրեցի։ Ինչ կներես, աղջիկ ջան, կարոտել էի քեզ։ Ես էլ։ Հա, տենց է, հա, դե գնա մենակ մնա, որ կարոտել ես։
Էլ մենակ չեմ մնալու։ Ինչի խելք ես եկել։ Չէ, մաման է գալիս։ Երբ։ Ֆոնը։ Ինչ էր ուզում Ֆելիքս ձյաձայի հետ մի քիչ երկար մնար։ Ուզում էր, բայց քո հետ ավելի լավ ուզում։ Մենք չենք վիճել։ Ես ինձ զարմանում թե քիչ ամուսն եմ հերապսը անջատելու գնացել։ Չեք վիճել արա։ Հələ մի հատ քեզ նայի։ Ինչ ես խոսում։ Ինչ ես խոսում դու բաբշե, լսում ես քեզ։ Ոնց կարա քեզ սիրող կինը մի վարկյանում անհետանա, ու դու տեղյակ չես, ու չեք վիճել։ Ես Գյուլնաստատի հեքիաթներին ավելի շատ կհավատամ, քան թե քո պատմություններին, արա համոտա։ Ապես ինչ կա եթե ասում։ Լուրջը ասում ենք իրարը չեն կրվել, երթվում եմ։ Իզուր մի երթվի, արա քո խոսքի մոտ արժեք չունի։ Հիմա դու ջրից չոր դուրս գալու համար ինչ ասես կանես։ Ես եմ Լուսինեի համար անհանգստանում։ Անհանգստանում արա, ո՞նց ես անհանգստանում։ Տանը պարկած, բա դու տղամարդես, կնիկը չկա, ո՞նց ես գլուխդ բարձր դնում քնում արա։ Ես գիտե ձեր տունն ա եկել։ Գիտեր մեր տունն ա եկել, հա։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում, արա, ես քեզ չսատկացրեցի այն ժամանակ, ու չուզեցա քրոջս նեղացնեմ։ Չմորթեցի քեզ այդ ժամանակ, հիմա զգուշ ասում եմ քեզ, հերո ես մնում Լուսինեից, եթե Լուսինեի կողքը քեզ տեսա, վիզդ կտրում եմ արա, լսեցի, մորթում եմ քեզ։ Բայց չկա։ Սենց այժմ չես պրծնելու։ Ես դու չքնեցիր։ Այ չէ վարդ, վարկեցի, բայց քոնը չտարավ։ Բայց պես ո՞նց ես գնալու է։ Չգիտեմ։ Լուսինեից տեղեկություն կա։ Հա, մի քիչ առաջ զանգեցի հիվանդանոց, ասեցին քնածա, իրեն լավ ազգում, երեկոյան էլ դուրս են գրել։ Լավ, լավ։ Հա, դե լավ։ Այ լավ։ Արամ, ասում եմ Լուսինեին բերենք մեր տուն, էլի։ Է, հա, բայլուր։ Նա ինչի ուրիշ տեղ ունի գնալու։ Դե մեկ էլ տեսար, էլի կապրիզ արեց, չհամաձայնվեց, ինչ իմանա։ Լուսինեին ով է հարցնում, ես անգամ Լուսինեին չեմ հարցնելու։ Նա խնամքի կարիք ունի, կգա մեր տուն, կլավանա, հետո արդեն ինքը ուր ուզում է թող գնա։ Չէ, նրան մինչև կազդուրվելը տանից ոչ մի տեղ չեմ թողնելու, դա չի քննարկվում։ Հա, ճիշտ ես ասում, Արամ ջան, ես էլ եմ համաձայն, ճիշտ ես։ Զանգեմ Ավոյին, որ Լուսինեի հարցերով զբաղվի։ Դու օֆիս ես ուզում գնաս։ Չէ, երևի այսօր չգնամ, վարդ։ Ոյ։ Ինչ լավ, վերջապես մի օր կմնաս տանը, սա նշելը հարկավոր։ Բայց եթե շատ խոսես, կգնամ օֆիս։ Ինչ։ Դե, չասեմ, սուրճ կխմես։ Այդ մեկը հարցրու, թե ավելի ճիշտ մի հարցրու, մի անգամից դիր։ Էս ինչը։ Օպար, դիմավորի գալիս է։ Ճիշտ է։ Ձե հետաքրքիր են, գիտես։ Երեխեն գալիս է, աղբերս մի հատ չի գրում։ Իմանամ, երբ է գալիս, երբ դիմավոր են։ Հա, հյուրեր ունենք, հա, էլի։ Դե Մարինա, էլի, նրա գլխում անընդհատ քամի է։ Լավ, Մարիի գլխում քամի է, բայց ու աղբրոս գլխում էլ քամի չի։ Դե հիմա ախր ո՞նց չխոսամ։ Չէ, եթե խոսամ, հաստատ ես եմ մեղավոր դուրս գալու։ Վերջ, գնամ սուրճ դնեմ։ Վարդ, աղբրոս երեխեքը մեր տուն գալու համար պիտի թույլտվություն չխնդրեն։ Սա նրանց տունն է։ Ու հետո ընդհանրապես աղբրոս էլ պարտադիր չի, որ զանգի։ Ուզում եմ հասկանալ, այդ հիմա ինչի ես ինձ ասում։ Ուղղակի, դու սուրճս դուր։ Մոռացել էի, որ պետքա չխոսեին։ Ասպասի Լիդիան զանգել է։ Հա, ամեն օր էլ խոսում ենք իրար հետ, ամեն ինչ լավ է մոտը, ահագին առաջա գնացել ենտեղ, քնությունները հաջող հանձնել է։ Կարոտվել եմ էլ խոս։ Ես էլ, վարդ գլուխս այնքան խառն է, քանի օրա չեմ խոսել երեխուս հետ։ Ահա, լավ, մի նեղվի, արի գիտես ինչ անենք, զանգեմ Ֆորյուդեին, մի հատ խորհուրդ հարցնեմ, թե ինչ լավ նվեր կարող են առաջարկել, որ պապայի կողմից այնտեղ անակնկալ անենք իրեն, հա։ Լավ, մտածեցիր։
Բարև ձեզ։ Գիտեք, ուզում ենք նվեր ուղարկել ու ինչ խորհուրդ կտաք, որ ասենք հայրիկը իր աղջկան անակնկալ մատուցի ու դա հաճելի եւ գեղեցիկ նայվի։ Ես հիմա գնում եմ կոմերցիոն նյութի, Տաթև դու Քրիստինե Գրիգորյանի հետ ես կապվում։ Նյութն արել ենք, բայց դպրոցին չենք անդրադարձել, այնպես որ դպրոցի հետ կապված նյութը քեզ եմ թողնում, լավ։ Ես կանեմ։ Շատ լավ, Էմիլի։ Ես արդեն երկու նյութ ունեմ։ Կարենի քեզ պետքա։ Հա, երկուսից հետո։ Ուհ, շատ լավ է։ Ուրեմն ես Կարենի հետ կգնամ մեկ ուրիշ նյութի։ Երեխեք, ես տպավորությունա, որ Կարենին կիսում եք։ Կարեն ջան, աշխատում ենք, այնպես որ դուրս են գալիս։ Հա, իհարկե։ Սա տեխնիկան հավաքեմ, գնանք, լավ։ Հավաքի։ Իբր եկել ենք Ռուսիայից։ Դե հիմա քննած ու չենք արտնացնելու։ Հիմա իրան շատ քննել է պետք, ինչքան շատ քնի, այդքան իր օգուտն է։ Ռուբիոս պետքա գնա։ Ուր? Լողավազան։ Դե ես քեզ կտանեմ հետ կգամ։ Լավ։ Լսի, բայց տեսնեմ Ռուսինան ո՞նց է լինում։ Այսօր գալու եմ քեզ գողանամ։ Բայց ես գործ ունեմ։ Ինձ չի հետաքրքրում։ Էլ չսկսես։ Չեմ սկսում։ Երեք ինձ թողեցիր մենակ, գնացիր ձեր տունը մնացիր, վաղնալ մամատակալ ունենց, որ այսօր հաստատ գալու եմ հետելուց։ Կլինի գնա։ Գնացի։ Ցել է որ պետք է զանգեմ։ Զանգես։ Դու պիտի գայր, դու պիտի հետդ բան բերեիր։ Մոտս այսա կբերեմ։ Նոր հասցեով ես հյուրանոցս փոխել եմ։ Գիտեմ երեկ ասել ես։ Շուտ արա արագացրու։ Ինձ փողա պետք։ Դու հասցեն ուղարկի ես ակդեմ։ Ես ակ ուղարկեմ։ 20 րոպես մոտս լինես։ Փողերով։ Լավ գալիս։ Գիշերներն էիր գալիս։ Ապելուսինեն չկա։ Ինչ ուզում ա թող լինի, 20 րոպե ունես, 20 րոպեից ստեղ լինես։ Լուխս լրիվ գործրել եմ, ուշքի գալը պետք ու շատ շուտ։ Օգոստոս 25-ին Impressions Banquet Hall-ում միասին դիտում ենք Սոսի լոսը Վեգասում, կատակերգական ֆիլմը։ Այս ինչ է քո վիճակը։ Ես ո՞վ ես ինձ քաչալացրել։ Ես ռուսիկի գովազդի մարդը, քթից դրած դու ես։ Ոստի, չովեսի գլոմա։ Սի յութինա։ Բորից անմիջապես հետո հանդիպում ենք դերասանական խմբի հետ։ Ու հետո սկսվում է պարտի։ Սիրված երգչուհի Քրիստինե Պեպելյանը, Նորոն, Նարեկ Ֆեյսը իրենց լավագույն կատարումներով երեկոն կդարձնեն էլ ավելի անմոռաց։ Եվ այսպես, հանդիպում ենք օգոստոսի 25-ին, երեկոյան 6:30, տեղերը խիստ սահմանափակ են։ Զանգահարեք հենց հիմա։ Ներսիկ և Արաբո Իսպիրյաններ, Անուշ Պետրոսյան, ազգագրական, հայրենասիրական, սիրված երգերով համերգ, օգոստոսի 28, երեկոյան 6:30, Ակվակալենտեի The Show համերգասրահ։ Լավագույն տեղերը ամրագրեք հիմա։
ինչով է պայմանավորված ձեր հավքիթների մակրությունն ու ամրությունը։ Մեր հավքիթների մակրությունը եւ ամրությունը պայմանավորված է գերժամանակակից գերմանական Հելման մագնիշի սարքավորումներով, որոնք թույլ են տալիս արտադրել շատ մաքուր եւ որակյալ հավքիթներ։ Բարի, մենք նաեւ գիտենք եւ լսել ենք, որ ձեր հավքիթները յոդացված են։ Արդյոք դա ճիշտ է։ Իհարկե, մենք ունենք տեխնիկական կանոնակարգը, որից ելնելով արտադրում ենք զվերը, եւ ունենք փորձակցությունների պատասխանները, որտեղ կոնկրետ նշվում է տվյալ տեսակի հավքիթի մեջ ինչքան յոդ է պարունակ։ Երկու ժամից գալիս եմ հետևից հետ։ Ռուբ, բայց ես երկու ժամ չեմ հասցնի։ Ջաննա, կհասցնես։ Լավ։ Դեթրի, երկու ժամից։ Գնաց։ Ալիով ջան։ Բարիօր Ավո ջան։ Բարիօր։ Ուզում եմ քո հետ հանդիպեմ, շատ կարևոր բան ունեմ խոսալու։ Ինչ է եղել։ Դե աղբորը սպավով։ Խոսենք։ Ես քաղաք եմ, կարող ա հարմարակես հիմա հանդիպեմ։ Լիով ջան, տեղդ ասա, մի հատ գործ ունեի, բայց կտեսնեմ քեզ նոր կանամ։ Ես այն նույն կաֆեում եմ, որ առաջ անգամ իրար հետ հանդիպեցին, կարաս գաս։ Ա մի քանի րոպեից այդտեղ եմ, լավ, լավ։ Շատ լավ, սպասում եմ։ Քանայի ուզում ես վարել հարցազրույցը ձեզ հետ, բայց Էրիկան արդեն պայմանավորվել էր։ Ես վաղուց եմ հետևում ձեր գործունեությանը ու կուզեի այսօր խոսենք ձեր դպրոցի մասին։ Իմ դպրոցի՞։ Ահա։ Ինչ է ձեզ հետաքրքրում։ Ովքեր են սովորում ձեր դպրոցում, ինչ տարիքային խումբ է, որն է նպատակը։ Տեսեք, մեր դպրոցում կարող են սովորել 3-ից մինչև 26 տարեկան, երիտասարդ աղջիկները եւ տղաները։ Որպես մոդել, ֆոտոմոդել, հագուստի դիզայներ եւ ոճաբան։ Հետաքրքիր է, իսկ ավարտելուց հետո այդ երեխաները ապահովվում են աշխատանքով։ Իհարկե, տեսեք, այսպես ենք անում։ Ավարտելուց բոլորին տրվում է սերտիֆիկատ ավարտական եւ լավագույններին ներգրավում ենք անպայման հայկական եւ միջազգային նորաձևության բոլոր պրոյեկտներում։ Դու վերջացրեցիր։ Հա, բոլոր կադրերը նկարել եմ։ Դե գնանք։ Ինչ որ բան կա՞լի նկարելու։ Չէ, չէ, չկա, մի մոռացի, որ ես նյութի եմ ուշանում, դու էլ ես նյութի։ Գնացինք։ Գնացինք։ Ես զարմանում եմ, որ դու մեքենա չես քշում։ Ինչ։ Մտքերով ու՞ր ես։ Չես հանգիստ, ինչ-որ բան ա եղել։ Հա, մի քիչ լարված եմ, այնքան բան ունեմ անելու, չգիտեմ ոնց անեմ, որը հասցնեմ։ Էրիկա, դու քանի տարի ամուսնացած ես։ Դե, մի քանի ամիս։ Մի քանի ամիս։ Ահա։ Բա մի քանի ամսով համար այդ սիրուն դեմքդ մի տեսակ շատ տարօրինակ չի։ Ինչ ես անհանգիստ։ Կներես։ Ինչ որ բանով կարամ օգնեմ։ Ինչին պիտի օգնես։ Ինչ-ինչ է ու՞մ։ Քեզ։ Ես քեզ հուզող բոլոր հարցերի պատասխանները կարամ իմանամ ու ասեմ քեզ։ Ոնց ես։ Լարված էլի։ Ինչի։ Աղբորը սպանությունն ապացուցվեց։ Հա, քնի չի պիտի տեսնեի։ Չեմ էլ հասրել այսօր երկուսին տեսնելու։ Գիտես, կան մարդիկ, ում ձեռնտո էր աղբորս մահը։ Օրինակ Լիով ջան, առաջին կասկածյալը Հայկն է։ Երկրորդես Նարինը ինչ են վստահում։ Նարինեի պահով իզուր ես կասկածում Լիով։ Նարինեն տենց բան չէր անի։ Իրանք իրար սիրում էին։ Ու մեկ էլ աղբորս հետ բիզնես ունեցողը։ Լիով, աղբորս հետ ես եմ բիզնես ունեցել։ Ու քեզ առաջին օրն էլ ասել եմ արի հաշվարկի։ Չէ, ես ուղակի ասում եմ, թե ովքեր կարային աղբորս մահը ուզեին։ Դու ուղակի չես ասում։ Դու ինձ ես կասկածում։ Իմ շատ սիրելի հեռուստադիտողներ,
Եթե ցանկանում եք շարունակել դիտել Խապկանք հեռուստասերիալի հաջորդ սերիաները, ուրեմն անպայման բաժանորդագրվեք US Armenia հեռուստաընկերության YouTube-յան պաշտոնական ալիքին։ Հենց հիմա սեղմեք subscribe կոճակը, որպեսզի ոչ մի սերիա բաց չթողնեք։